Ողջույն բոլորին սիրելիներս, Աննա TV եթերում սկսում է հերթական վլոգը եւ այսօրվա վլոգը ես սկսում եմ պատուհանա գոգից։ Որոշեցի ռակուրսը այլ վերցնեմ մի քիչ, որովհետեւ ամեն օր նույն ձևով սկսելն է մի բան չի։ Արտաշեսն եկավ ինձ միացավ, Խորենը արդեն պատրաստվում է գնալ աշխատանքի։ Դե խոսա, քաշեցի։ Այդքան է ուզում ասել։ Da, tira. Բայց ես ուզում ասես, որ նայեմ վլոգը։ Бара было не на собака, мама будет что-то делать, а папа работать. Привет. Մենակ պրիվետ։ Да. Այդ խոսա մի բան պատմի տեսնենք։ Я думаю, мы будем считать 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Հիմա հայերեն։ 1, 2, 3, 4, 5, 6, 6, 7, 8, 8, հիմա հայերեն 1, 4, 5, А теперь поняшки. 1, 2, 3, 4, 5. ապրին տղան։ Բայ բուբենը, A, B, A, B, bu. Էլեքսոր։ Bu nerede bu var? Էլեքսոր ասում եմ մասնիկներ գրել, քիչ-քիչ։ Bubak, ու I, թվեր։ ba, bu, bi. Միժամ դե տենց չի կարելի անել կադրել։ Միժամ երեք փորձում էր այդ գրիչը ճիշտ բռնելը սովորի, չէր ստացվում մոտը, հետո ստացվեց։ Դե արի հետ մի քիչ հետ արի կադրից, այսպես պետքա կամել։ Համո։ Ռոժեր ես ընդունում։ Նիդյա տակ, հետ արի։ Սաղ եղնետակը թութը։ Нет, это ты туз. Հետը յա թութ։ Ах, вкусно мне. Ուսնը։ Да. А теперь ты, бабуба, скажи, это буква бабуба. Бабуба это буква. Элександр, бабуба это буква для богатых. Всё, лав, да, аса бари диту. Поэтому Спасибо. спасибо. Всё, ընկնացինք իսկ դուք վայելեք վլոգը։ Не, пожалуйста, не надо. Չգնա։ Մնանք ստե։ Да. Ну хорошо. Ладно, мы будем учать буквы М, Ми, Бабо, Бубы, Ма, Ми, Му. Ой. Քեզ ո՞վ ասում դե գազմատնես իմ կադրն իմ ալիք։ Да потому что вы меня постоянно брызгаете, молите. Լեկստվածս։ Խորենը զանգեց, ասեց խանութ եմ գնում, դասը վերջացել է։ Դե էլի օրվա ցուցակը իրան տվեցի, փոխանցեցի։ Ես էլ միշտ եմ լվացել իմ ու Արտաշեսից համար։ Չնայած Արտաշեսը հիմա զբաղված է ուրիշ գործերով։ Իր այդ խոհարարական այդ կոմպլեկտի մեջ ջուր է լցրել, ինչ-որ բաներ է սարքում։ Բայց այդտեղի ջուր չխմես, այդ թունավոր չինական պլաստիկն է։ Ջուր չխմես։ Արտաշես այդ թունավորը։ Չլսում։ Մի խոսքով։ Սպասեմ Խորենը գա, այսօր այնքան տոթ է, ժորտում է։ Ինձ թվում էր մենակ ինձ է թվացել, բայց համ Սուսիկը ասեց, համ քույրս ասեց։ Իրոք բավականին տոթ է եղանակը այսօր, սենց օդը կանգնած է մի տեսակ։ Բալ։ Ինչ ես անում։ Ծիրանչիկ տամ, ծիրակ գնա։ Ծիրան։ Мне хочется играть. Հա, ծիրանը տար ուտելիք սարքի խաղա։ Տալիս եմ ինքը ինչ-որ բան է իգր թե սարքում, ձեռի հետ էլ ուտում է։ Այդ համով ծիրաների միջալից։ Հենց ծիրանը ասում են երբ են ուշում, մեր Հայաստանում ծիրանն է հասնում։ Խորենս եկավ, բերեց իմ սուրճը, ես այն պատրաստեցի։ Հիմա վայելում եմ, Արտաշես այնտեղ փնթփնթում է,
Խորենս հաց ա ուտում, այսօր էլի պարապունք ունի պիտի մի քիչ հանգստանա, որ անցնի երկրորդին։ Այդպես։ Ձեռքես եմ նայում, ներվայնանում եմ։ Էլ սև թութ չեմ ուտել, ամեն անգամ էդ եմ ասում։ Սև թութ էլ չեմ ուտելու, բայց էլի ուտում եմ։ Որտե սպիտակ չեմ բերում, չէ՞, խոր, ավելի քիչ է սպիտակը։ Քիչ ավելի։ Հա։ Վաղ, իհարկե ջուրս լավ չի սառեմ, բայց համով է։ Հա, Արտաշես ես։ Եթե դու ինչ-որ քաղցր բան պիտի ուտես, ուրեմն երշիկ մի կեր, չի կարելի խառնել իրար, որտեվ սոված չի, էլի։ Мне это не свежие. Հա, свежие, բայց եթե խառնես իրար, ծայրատկաս։ Нет, они свежие. Հա, բանա, դե դու գնա մի հատ շոր հագի, տկլորվել ընկելա մեյդան։ Շոր հագի մինչև մաման պապան գան, կշտացար խորս։ Քանիսին ա դասդ խոր անուշիկ է։ 7-ից թե 7-ին։ 7-ին եք միշտ։ 7-ին, բայ ես 7-ից։ Ոտակի ես էլ եմ միշտ 7-ից քո դասը հիշում, բայց ինչի չգիտեմ։ TikTok-ն էի քիչ փորում։ Այն որ նենց ժամանակ ա տանում, ամեն անգամ ասում դա մի 5 րոպեով մտնեմ տենամ ինչ կա, մեկից զգում եմ մի 3 ժամ TikTok-ում եմ։ Բայց մի րոպե։ Գնումների առօրյա։ Սա խտացրած կաթա, որը օգտագործում է խորենը, բայց եթե այսպեսին ա բերել, ուրեմն իր ուզածը չի եղել։ Ճիշտ է, ինքը սովորաբար այդ ժիստինոյ բանկաներով ա սիրում։ Ենթադրում եմ այս սուսիկի համար ա առել, հա, որտեվ խլեպցի ա օգտագործում սուսիկը, դիետիկ հացեր են, այսպես ասած։ Ուրեմն Яшкինոյի ես քաղցրավենիքը ստեղ մի հատ էլ խլեպցի կա դնենք ստեղ։ Ես կստացի փորձեցի հեչ իմ դուրը չեկավ էլի, մեկը ելակ, մեկը գիլաս։ Երշիկ։ Էլի երշիկ մի քանի օրվա բան առել խորենը, որ դուրս չգա էլի դրա համար։ Ոյ, չեմ կարում կանգնացնեմ, մի րոպե։ Այս սեղանը ծուռ է իրականում։ Լավ, հետ գնացեք, չեք ուզում։ Իմ կոֆեները, մեր լավաշները եւ մրգեր են խոր մնացածը, իմ ջուրն է։ Լավ, եթե լինի, գիտեմ որ սրանք առողջ սնունդ չեն, կոմենտներում գրել էր միկին, որ առողջ սնունդ չի, օգտակար չի, ես ամեն ինչ շատ լավ գիտեմ, ովքեր ինձ վաղուց են հետևում, գիտեմ որ ես առողջ սնունդի ջատագով եմ եղել, բայց իմ երեխան փոքրուց դեռևս, երբ որ դեռ քաղցր չէր ուտում, ինքը ուտող չի եղել առողջ սնունդ, ինքը չի նախընտրում։ Այսպես ասեմ, մենք այնպես չի, որ միշտ այսպես ենք սվում։ Պերիոդներ ա լինում, կարծես դադար լինի, մի քիչ մեզ թույլ ենք տալիս այս ամեն ինչը, հա, որովհետև բոլորս էլ գիտենք, որ ինքը օգտակար սնունդ չի, բայց համով է։ Հետո պերիոդ ա գալիս, ասենք կարող ամիսներով երշիկ չառնենք, այդ պերիոդում առողջ սնվենք։ Չէ, Արտաշես, բայց Արտաշեսս իրան միշտ ստիպված մի բան առնում եմ, որովհետև չի ուտում ուրիշ բան։ Ձո ուտում, երշիկ, նրբերշիկ, միրգա փարքաստու ուտում, ես դրանով էլ եմ գողանում, որ գոնե միրգա ուտում։ Մի խոսքով ասածս դա էր, որ վայ մալինուշկա։ Ասածս էդ էր, որ ես գիտեմ, որ օգտակար սնունդ չի, բայց ինձ թվում է բոլորն էլ օգտագործում են այս սնունդը։ Ինձ թվում է մեր ընտանիքը ամենաքիչ ուտողներից է։ Մյուսները շատ ավելի անօգտակար սնունդ են ուտում։ Բայց դե իհարկե ինչքան քիչ ուտենք, այնքան մեր օգուտն է։ Խորենը գնել է նաև մրգեր եւ հատապտուղներ, սմարոդինայի միջալոց։ Ահա։ Ով նյարդերի հետ խնդիր ունի, ամենալավ դեղերից մեկն է նյարդերի սև հավարջը։ Հենց ոնց որ դեղ։ Պետք է օգտագործել։ Մենակ եմ որ մաքրում ուտում եք, ձեռքերով աշխատում եք, դա հանգստացնում է նյարդերը։ Իմիջայլոց, որորը կոմենտներում գրում են ինձ, որ ձեր դեմքը Աննա ջան անցել է դուրս տվածները, հաջորդ օրը իմ դեմքը դուրս է տալիս։ Այնպես որ եթե ուզում եք իմ դեմքը անցնի, էլ ինձ այդ մասին մի գրեք։ Էս էլ դնենք սառնան մալինայի հետ, որովհետև սառը համով է ավելի հաճելի է ուտվում, էլի։ Հիմա չենք ուտում։ Ծիրան կար ֆորսիթյուն։ Հա։ Դե լավ։ Լավ, որ ծիրան չկա, որովհետև ծիրանը սեզոնը հենց զգացել ես, որ մրգերի սեզոնները շուտ-շուտ են անցնում խոր։ Արագ-արագ փոխվեն մի տեսակ։ Ժամանակն է արագանց։ Կամ էլ Առհասարակ։ խորենը լայմը առել, որ նոնոյ հոտին ճանու շանգել, նանայով լայմը բմպերիքա սիրում ինքը շատ։ Արտաշեսն է ֆռում է հոր հետևից, որովհետև մի փոքրիկ խաղալիք էլ իրեն է առել իր պապան։
Հիմա ինքը ատամները սրած հոր հետևից մանա գալիս։ Գիլաս։ Միշտ խորենը ծիծաղում եմ իրան, բալը ու գիլասը խառնում եմ, գիլասին բալ եմ ասում, բալին գիլաս եմ ասում, բայց ասա որ համարյա սովորել է։ Էլ չեմ խառնում համարյա։ Որ իրոք վաղը դաժե մյուս օրն է կարես խանում չգնաս, գիտես, որովհետև հլը կաբաչկին էլ ժարի չեմ արել, ուզում եմ սպաս սարքեմ, եւ սպասել կսարքեմ, բայց վաղը ոչ այսօր։ Մածուն ունենք, ձավար ունենք, կանաչի ունենք, ոնց որ սպաս կսարքեմ։ Մի քանի օր հուսանք, որ տնից դուրս չեն գա։ Բավականին միրգ առել, որ հաստատ մեզ հերիք առաջիկա օրերին։ Դե լավ է։ Որովհետև ինքը որ աշխատում է, շատ բան է, էլի խառնալում գրաֆիկ, այսինքն պարապմունքներ, մի հատ խանութ գնալ, էսեն, դες խանութներից խուսափում եմ, դրա համար է ինքը գնում։ Հուսանք ես լոլիկի ձկան համ չի գա, դու գրել եք ձկան համը որտեղից է, համաձայն եմ, ես որ դու գրեցիք հիշեցի, որ էլի էի լսել այս մասին, բայց մոռացել էի։ Փաստորեն ջրում են ձկան, ձկնաբուծարանի ջրով։ Ասա ինչի Շատ ոգևորված է, ասում է Հումայի Դրուսյա настоящий, որտեղ ինքը սպասելիքներ ունի։ Դե մի րոպե, բալես։ Խոր, այս գրեչկայի բանի վրա գրած է Քյորներ։ Էդ ինչ անշանակում։ Հա, ճիշտ է, դոկտոր, այս դեռն ինչ է։ Հա, Չէ, բայց գերմանացիները դոկտորին այդ չնա։ Դոկտորը իրանք ասում են պաշտպանած մարդու։ Հասկացա։ Ահա։ Հասկացա։ Մենք ասում ենք Կալորիան շատ քիչ է մեջը։ Ասում մի անգամից դոկտոր է։ Նայեք 100 գրամում, եկեք կալորիան նայենք ինչքան է։ 100 գրամում փորձեմ գտնեմ, որտեղ կարող է դուք էլ դիետա պահող մարդիկ, շաքարով մարդիկ կարան։ Տակ, մնում է գտնեմ։ Մեջը երկաթ կա եւ այլն, բայց կալորիան չեմ գտնում։ Ամեն դեպքում ինքն էս թեթև է, ոնց որ օդ փչած են իր մեջ, քաշ չունի ինքը։ Այս ամբողջը իրար հետ քանի գրամ է։ Հա, մի խլեպցի մեջ 30 կկալա։ Մի հատը սենց այս հաստության, սենց կլորակ, սկավառակաձև խլեպցի է։ Այդ էլ այդպես։ Հիմա այս միշտ լվամ, որ դու միշտ կուտես, քեզ էլ լվամ։ Ես երևի կուտեմ, հա։ Պլաստիլին առը պապա։ Իմ իդեալը խորես լունտիկներն են լավը։ Մեր հայկական արտադրության պլաստիլինա ու որակը շատ լավ է։ Հոտն էլա, չէ, լավը, սենց փափուկ, ոնց որ թույն չնի մեջ, այդ ձևը։ Անվճար գովազ դանենք իրենց, որովհետև իրոք լավն են, արժանի են։ Ես չգիտեմ ինչի, իմ մոտ տենց բան է, եկի գիտեմ, որ ես սխալ եմ, ոնց որ որ եթե հայկականն է, Ավելի բարեխիղճ է։ պետք է բարեխիղճ լինի, իհարկե սա ասա գիտենք, որ Բիզնեսը, հա։ Հա։ Էլ ինչ ես առել ես ճուտոին։ Ճուտոին հեսա ցույց կտամ, ես իմ թած անդերոցիկն է ցույց տամ։ Հա, այս է սևն է, որ են որ հա, դուր։ Ես մյուս գույներն է։ Ինձ գույնավոր էր առել իրան։ Բավական սիրուն է։ Խոր։ Ինքան հավես տեսք ունեն, ասես օգտագործելդ գալիս է։ Այն առավիրա պլաստինը, քանի որ խորենի մոտ պարապմունք է, խորիկը ինձ խղճում է, ինչ որ զբաղմունք է առել, որ ինձ չվազացնի։ Այս տիպի ֆորմաչկաներ է առել խորենը, որ պլաստիլին կատատյանի կամ բակում հողի հետ խա եւ կամազի կա պուճուր։ Մեքենա է, որի մեջ կարա ինչ որ բաներ լցնի։ Եթե այս պլաստինի վրայով տանի, տեսեք տարբեր ֆիգուրկաներ դուրս կգա։ Հավեսա իմ խաղալն էլ եկավ, գունավոր։ Հեսա դու գնացեք, խաղացեք, ես բարակ։ Հա, Это мой посерепа лунтик. լունտիկն է, դա։ Да, охолосый. Հա, եւ վերջին գնում է այդ sketchbook-ը, որ խորենն է իրան առել, ուզում է սովորել նկարել եւ նյարդերը հանգստացնել, լիցքաթափվել, սովորական այսպես սպիտակ թերթեր են։ Եթե օգնության կարիք ունենաս, խորս դիմիշ։ Ճիշտ է, պրոֆեսիոնալ չեմ, բայց նավկներ ունեմ։ Բանան եմ։ Կարա։ Նայեմ էլի, ոնց է, սովորեմ իսկականից, որ ասեմ նկարել ես կյանքում ինչ տես չի ձգել, տես պիրիուդներ ա եղել, որ հետաքրքրվել եմ։
Սեղանում։ Հիմա չգիտեմ ինչ ոնց որ ստվա նյարդերս կհանգստանան։ Տենց էլ կա։ Նվագեմ։ Ու ասեմ, որ խորենը ճիշտ է, նկարելը շատ է նյարդեր հանգստացնում։ Օրինակ, եթե ինչ-որ մի բան եմ, չէ, վերցնում նկարել, նախ ժամանակն է շատ արագ անցնում։ Հետո ոնց որ կտրվես աշխարհում ամեն ինչից, մոռանաս ով ես, որտեղից ես, sense խորանում ես process-ի մեջ, ու даже կապ չունի, եթե սիրուն չի ստացվում, մեկը իր օգուտը տալիս է։ Հա։ Միշտ հավես եկել է, որ օրինակ այդ նկարիչները իհարկե պրոֆեսիոնալ, որ բլոկնոտ են ունենում, ու sense մեջ սիրուն նկարներ են ունենում, դրսում են նստում նկարում։ Ասենք ինքը շատ բան է, էլի, ասենք ամենտեղ կարաս անես, դաշնամուր չի որ, հետը պիտի ծանր ման չես կարա ածես։ Ասենք մի հատ տետրես ունեմ, բա մի տեղ նստում ես նկարում ես։ Ճիշտ է։ Որ դու բելվիտա ես արել։ Չէ։ Իմ աչքով ընկա։ Խորենը մեկ-մեկ իր առասքանշավենիքներից մի բան պահում է, որ հետո ինձ անակնկալ անի, Velvita-ի պեչենիներ։ Որ տետրես անի։ Բայց իմ սրատես աչքից ոչ մի բան չի վրիպում։ Իջալը դիետիկ պեչեններ են իրանք, ու ասենք եթե ինչ-որ քաղցր չեք կամ դες թույլ տալ բան, քիչ կալորիա ունի, մի 2-3 հատ կարա։ Այս սերների աչքը սուր է։ Ապա Ես գիտեմ։ ու բկլիկների։ Բանջարեղենների դարակը իմ ամենասիրած հատվածներից է տան ու շատ եմ սիրում, որ ինքը լի է լինում բանջարեղենով մրգերով, հատապտուղներ, բայց սառնարում է, որովհետև շուտ են թթվում։ Այսպես, մի խոսքով հաճելի տեսարան։ Տեսեք, պլաստիններ ներսում այսպիսին են ու շատ, մի րոպե թաթիկը։ Պլաստիններ ներսում այս տիպի են ու շատ փափուկ, ոնց որ խմոր լինեն փափուկ։ Հիմա ես ու Արտաշեսից կխաղանք, մինչև պապան բարակի։ Հա, վիդեո չի ուզում վիդեո անեմ, ուզում եմ անհամբեր խաղանք։ Աննան էլի ոչ սովորական մեյքափով է, դա նշանակում է, որ ինչ-որ մի բան է նկարելուց եղել։ Այս անգամ նկարում էի TikTok JD մասին, հա, կլոն սերիալից։ Դե ոնց էինք փոքր ժամանակ, բոլորը սերիալը նայում ու մեզ զգում JD-ը, ու սպասում Լուկասին։ Այդ մասին էի նկարում, հիմա արագ մաքրեմ, է շոքին ինչ-որ մակիաժաները մի հատ ուղղակի հանցագործություն է։ Մաքրեմ գնամ տնային գործերում սպասեմ։ Մեծ կնիկ եմ ինչեր եմ անում։ Ես ու իմ տղուկը որոշեցինք այս գեղեցիկ տեսարանով ձեզ հաջողություն մաղթել։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք վլոգը։ Մեզ մոտ արդեն ժամը 10-ն է, մենք ուզում ենք քիչ ավարտենք այն։ Закрой. Անջատենք։ Да. Հա, պատվիսացը բանը չես ասում։ Подписаться на канал и ставить иногда на колокольчик. Чтобы Пропустить новые серии. не пропустить, да, новую серию? Пропустить, а не пропустить. Пропустить, անեն մամայ новую серию։ Да. Լավ, ոնց ասես։ В общем, ժողովուրդ ջան, ձեզ բարի օրվա շարունակություն եմ մաղթում։ Մեզ նույնպես ես գնացի իմ մոնտաժին։ Пока-пока։